Այսօր երեկոյան մի խումբ հայտնիների նախաձեռնությամբ Օպերայի մոտից ակցիա է սկսվել, մասնակիցները Լաչինի միջանցքը բացելու պահանջով գնացել են Ռուսաստանի, Ֆրանսիայի դեսպանատներ, Հայաստանում ՄԱԿ-ի գրասենյակի մոտ ակցիայի կազմակերպիչները լրագրողների հետ զրույցում նշել են, որ իրենց նախաձեռնությունը քաղաքական չէ, այդ պատճառով ակցիա չեն անի Հայաստանի կառավարության շենքի դիմաց։ Ես գնամ իմ իշխանությունից ինչ պահանջեմ հիմա։ Եկեք ինձ հարցրեք, էլի։ Ես ինչ պահանջեմ իմ իշխանությունից։ Այսպես ես տեսնում եմ, ռեալ եմ գնահատում իրավիճակը եւ տեսնում եմ, որ ռեալ չի իմ իշխանությունից ինչ-որ բան պահանջել։ Չէ, սպասեք, վերջացնեմ բուն իմաստը։ Երբ որ ես տեսնում եմ մարդկաց, գիտեք, շատ տարօրինակ է, երբ որ իմ երկրում ես պետք է պահանջեմ իմ ղեկավարությունից, որ իրան գործեն իշխան իմ երկրի։ Այն մարդիկ, ովքեր եկել են ստեղ, դուք բոլորդ էս են կարողանում անենք, այսպես են օգնում։ Կան մարդիկ, որոնք այլ ձև կարող են աշխատել, իրենց ձևով են աշխատում։ Համենայն դեպս ամեն մեկս մեր ուժերի չափով մենք հասկանալ ինչ արդյունք է կարկտալու։ Որ լսելի լինենք, որ, չգիտեմ, նույն այդ շենքում նստած մարդիկ դուրս գան պատուհանից նայեն, ասեն, բա իմացաք, այսօր շատ էին։ Դա էլ այո, ինչ որ մի բան կամ բա պահանջում են, բա գալիս են, բա վաղ կարող ավելի շատ լինեն։ Իհարկե, այդ ամեն ինչը իր ազդեցությունը թողնում, հա, նպատակը էս է, որ լսելի լինենք։ Մենք այսօրվա մեր կոպիտ ասած մեր այն ինչ պլանավորել ենք, սա անենք, մեր հիմա գերագույն նպատակը էտա, որ դա հասցնենք անենք, թե շարունակական կլինի, թե չլինի, մենք հիմա չենք կարա ասենք։ Բայց այսօր ամենակարևորն է, որովհետև նիստ ալինելու եւ հավատացնում եմ ամեն մեկի ներկայությունը ստեղ այնքան կարևոր է, որպեսզի արցախցին տեսնի, որ ինքը մենակ չի, երկրորդ միջազգային հանրությունը եւ համապատասխան մարմինները տեսնեն, որ մենք համաձայն չենք, տեսնենք, որ սա բողոքի ակցիա է, մարդասիրական հումանիտար աղետը կանխելու համար։ Իսկ մնացած բաները արդեն թե շարունակականն է, շարունակական չի, դա այլ հարց է։ Մենք շատ ենք ուզում, որ այս հարցը լուծվի, որպեսզի այս ամենը շարունակական չլինի։